սասան ինչ արեց մեզ համար, այդնեղ ժամանակ մեզ օգնեց, ոչ մի մանուկ ձեր չմեկնեց։ Դեպի Եվրոպա, ահա այս կոչի ներքո հայաստանյան արտախորհրդանական մի շարք ուժեր համախմբել են այն քաղաքացիներին, ովքեր Հայաստանի ապական Եվրոպական միության կազմում են տեսնում։ Սեպտեմբերի 16-ից արտախորհրդանական Եվրոպամետ ուժերը մարզերում և Երևանի տարբեր վարչական շրջաններում ստորագրավակ են անցկացնում։ 50,000 ստորագրության արկայության դեպքում այս ուժերը պահանջելու են Հայաստանի իշխանություններից հանրաքվե իրականացնել Եվրոպական միության անդամակցելու հարցով։ Չնայած Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, որ հանրաքվեի կարիք չկա, քանի որ ինքն արդեն գիտի, թե հայ հանրությունն ինչ տեսակետ ունի Եվրոպական միության անդամակցելու հարցով, ստորագրավակին մասնակից քաղաքացիները հակառակն են պնդում. Հարակվե պետք է անցկացվի։ Արմնուրի հետ զրույցում քաղաքացիները նշում են, որ մեծ սպասումներ ունեն այս գործընթացից, թեև երկար ժամանակ և մեծ ջանքեր է պահանջվելու, բայց հույս ունեն ի վերջո Հայաստանը տեսնել Եվրոպական միության կազմում։ Թե դրան դեռ շատ ժամանակ կա, ինձ թվում է, ուղղակի սա երևի թե առաջի քայլն է։ Տեսնենք, թե պիտի աշխատենք։ Բայց Նիկոլ Փաշինյանը ասում է, հանրահավաքի կարիք չկա, քանի որ ինքը արդեն իսկ գիտի հանրությունը ինչ կարծիք ունի ԵՄ անդամակցության մասին։ Չէ, ես այդպես չեմ կարծում, կարծում եմ, որ պետք է լինի օֆիցիալ փաստաթուղթ դրան։ Այսպես բանավոր ոչինչ չենք կարող ասել, իրականացնելը քիչ է։ Ես գտնում եմ, որ կա, հետաքրքիր է։ Ինչպես? Մեր ցանկությունն է, արդեն իրանք կտեսնեն, թե մենք ինչ տեսակի ժողովուրդ ենք։ Ամեն ինչը շատ լավ, շատ լավ։ Փայլուն դեպի Եվրոպա։ Ուզում ենք մենք, ցանկանում ենք։ Եվրոպան չնի, երևի ո՞նց ենք ապրելու։ Հայտոյի աղջիկն է, շատ անհրաժեշտ է։ Եվրոպայի հետ կապված։ Բայց ինչ է կարծում, այս գործընթացը հաջողությամբ կապակցի։ Աստված կօգնի, ասում եմ, Աստված կօգնի անպայման, դեպի լավը, որը լավը լինի, ինքը լինի։ Բայց ԵՄ-ն արդյոք պատրաստ է Հայաստանին ընդունել, քանի որ այդ երկրներից որևէ արձագանք չի եղել, հա, որ պատրաստ են Հայաստանին։ Ոչ մի բանին 100%-ով չենք հավատում, բայց ամեն դեպքում քայլը անում ենք, ասենց, մտածելով, որ հույս կա։ Հետո շատ ենք լսում հաղորդումները լավ լրագրողներին, տեսնում ենք, որ ժամանակին 100 տարի առաջ մեզ ձերքաբերն է Եվրոպան, Ամերիկան, օգնել է, տարել է մեր ժողովրդին, ընդդեմ տեղավորել է։ Բայց ռուսական կողմն է խիստ բացասական արձագանքում այս գործընթացներին ու անգամ սպառնալիքներ են երբեմն հնչում։ Չգիտեմ, մեզի մեր տարիներ շարունակ արդեն հիասթափված ենք Ռուսաստանից ընդհանրապես։ Այս պահի դրությամբ շատ լավ է, գոհացիչը տեսնում եք ինչքան հերթեր ունենք, մարդիկ գալիս են, սպասում են, թվեր հրապարակվելու կապակցությամբ համապատասխան մարմինները իմ կարծիքով կհրապարակեն։ Ես կարող եմ թմբկաբերդի առումն էլ արտասանել, բայց այս պահին թող թվերի առումով համապատասխան մարմինները կասեն։ Բայց ակտիվությունը, ակտիվությունը դուք ինքներդ եք տեսնում։ Հա, տեսնում եք ակտիվություն դուք։ Այդպես է։